Բարև ձեզ, Անուշնիկ 500 դրամ տվել առանց հերթ մտել։ Մենք ունենք երեք փաթեթ full, սովորական, մեկ էլ երկու բառ ասում եմ, ռադդ քաշում գնում ես։ Նենց ա, երեքի դեպքում է նույնն ա լինելու։ Ես հիմա կբացեմ կարտերը, դու կասես ինչ ես ուզում, որ ես քեզ ասեմ։ Դավաճանություն ընտանիքներում, անեծք, թութքի բուժում, նույն ինքը գեմառոյ։ Գեմառոյնը կարամ ասեմ ոնց անես, տաք ջուրը եռման լցնում ես, նստում ես մեջ, ինքը ուռում ա, ու այդ որ ինքը ուռա, հատուկ յուղ կտամ ես քեզ, կքսես վրեն, ինքը միանգամից անցկացնում ա, որ էդի արդեն սաղ անես վերջացնես, կնստես սառը ջրի մեջ, որ ինքը հետ մտնի։ Նայ, ազիզ ջան, հիմա ես կարտերը կբացեմ, դավաճանություն խնդրեմ, հենց հիմա։ Դոշ հետ փակել, շան հոտ եկավ։ Կամաց շնչի, սկվազնյակ ես անում, թոքերս կսառացնեմ։ Ահա, նայ, ազիզ ջան, երեք անգամ այսօր մարդդ քեզ դավաճանել ա։ Ահա, նայ, վեց անգամ է դու ես իրան դավաճանել, պատերի արանքում։ Թագուհի ա դուրս եկել։ Ոնց հասկանում եմ, շուրթերը լցրած ա, ամուսնուդ սիրուհին ա, կգնաս այսօր մազերը կպրճկես։ Օ, ջեքփոթ ա ընկել, ընտանիքով իրար դավաճանելու եք վաղը ժամը երեկոյան 4-ի կողմերը։ Չորս հատ սիրտ ա ընկել, ազիզ ջան, էսի չորս երեխեք տեն տարբեր հորերից։ Իրեքին գալու են, իրեք հերերը տանեն, մնալու էսի մարդուդ վզին են լոխ։ Ասեմ, ազիզ ջան, ինն ա հելե։ Այսօր կգնաս արուն կհանձնես, 3 կիլո բանկի մեջ կեղտդ կլցնես, մեկ էլ սենց գրաֆինկով մեզդ կբերես, ազիզ ջան։ Գովազդներ, ինչ որ մի բան որ ուզես, ազիզ ջան, կարաս իմ Instagram-ի էջին էլ հետևես։ Հիմա հրուշ գայուշ։ Դոշ հետ կարաս արդեն փակես, չսառացնես։